Պարոն Հովանեսյան, Հայաստանում արդեն մեկ շուտով կլինի մեկ ամիս, կամ եթե ավելի կոնկրետ, մարտի 16-ին արտակարգ դրություն հայտարարվեց, ստեղծվեց բարետատունը, բարետատունը ղեկավարում է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, եթե գնահատեք բարետատան աշխատանքները, ինչպեսի գնահատական դտեք, եւ ի վերջո արտակարգ դրության հորդորում են, որպեսզի մնան տանը, մարդիկ դուրս չգան, բայց մենք տեսնում ենք, որ երեք օրինակ վարչապետիկին էր դսում, կորոնավիրուսի դեր պայքարի համար բուկլետներ էր բաժանում, իրազեկում էր քաղաքացիների, անկան քաղաքացիներից մեկն էլ, եթե չեմ սխալվում, նկատողություն արեց, որ դուք հորդորում եք մեր դիմակներով լինեք, սակայն դուք ինքներդ դիմակ չեք բերում. Եթե գնահատեք, հա, Հայաստանում տիրող արտակարգ դրությունը, ինչպեսի գնահատական դրա կտա։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի կազմակերպվածությունը եւ իրավական ռեժիմի գործընթացն ես գնահատում եմ զրոյական, որովհետեւ փաստացի բացի հերոստայելույթներով ժողովրդին այս կամ այն ցուցումը տալը, իրավական ռեժիմի ոչ մի գործողություն իրականում հասարակության անդամները իրենց վրա չեն զգում։ Օրինակի համար այսօր առավոտյան ես մտել եմ Սիթի, Երևան Սիթի, բոլոր աշխատողները առանց դիմակների են, բոլոր աշխատողները առանց ձեռներսների են, բոլոր աշխատողների մոտ չկա ջուր դրված, եւ ես ինչպես շփվում եմ, օրինակի համար շփվում եմ գանձապահի հետ, ով ինձ փող է ստանում, առանց ձեռներսների եւ առանց դիմակների։ Այսինքն եթե 15 րոպե առաջ կամ 1 ժամ առաջ այդ աշխատողը վարակված լինի ինչ որ մի հիվանդից, այն վարակը շատ հեշտությամբ կանցնի նաեւ ինձ։ Նաև ինձ։ Այսինքն կանխարգելիս ոչ մի միջոցներ չեն արված։ Ինչու ենք մենք արտակարգ դրության իրավական ռեժիմը, երբ Նիկոլ Փաշինյանը մարտի սկզբին, երբ արդեն ամսից ավել էր, որ համաշխարհային ամբողջ մամուլը քննադատում, ամբողջ մամուլը գիտես աժոտաժային ահազանգ էր տալիս, որ թագակիր վարակը տարածվում է աշխարհով եւ այն բուժման մեթոդներ եւ միջոցներ դեռևս հայտնի չեն մարդկանց, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կորոնավիրուսը ինչ շուն է, ում շունն է, եւ մենք պինցետով այն կվերցնենք ու դեն կգցենք, իսկ առողջապահության նախարարը հայելուր աշխարհի հայտարարեց, որ կորոնավիրուսը այնքան էլ վտանգավոր հիվանդություն չէ։ Եվ ահա այս երկու մարդիկ, ովքեր առողջապահություն եւ երկիր են ղեկավարում, այդ մարդիկ այսօր պատասխանատվություն չեն ենթարկում։ Գոնե քաղաքական պատասխանատվություն ենթարկեն, կանգնեն ու ասեն, կներեք, մենք սխալվեցինք, սիրելի ժողովուրդ, մենք ձեր զգոնությունը բթացրեցինք, եւ ահա Հայաստանի Հանրապետությունն այսպիսի սարսափելի վիճակ է, եւ աշխարհի բնակչության թվով Հայաստանի Հանրապետության հիվանդների թիվը սարսափելի մեծ թիվ են կազմում, եւ այդ լայն տարածում է ստանում։ Ինչու՞ չէ նաեւ երեք հայոց արծվելի միասնական Հայաստան կուսակցությունը հայտարարեց, որ Հայաստանում 316 արտաքին շնչառական ապարատներ կան, եւ ահազանգ է դիմեց ուղիղ պարետին, արտակարգ իրավական ռեժիմի պարետին, և ուշադրություն հրավիրեց, և միայն դրանից հետո արտաքին գործերի նախարարի տեղակալը դիմեց Չինաստանի արտաքին գործերին։ Իսկ ինչ է, չէին կարող ասել, թե ամսվա արտաքին դրության իրավական ռեժիմ հայտարարելուց հետո անմիջապես դիմեին։ Չէ՞ որ այսօր մենք լսում ենք, որ 1000 թեստեր Ռուսաստանից են ստանում, և այլ և այլ։ Լավ, մի բան ասեմ, եթե իմ քայլը այդ հեղափոխական այդ կուսակցությունը, այդքան կուրս կեցեցում, որ ինքը ժողովրդական կուսակցություն է, 200 միլիոն դրամ փող հավաքվեց դրամահավաքի ժամանակ, ինչու 100 միլիոնը չի ծախսում կորոնավիրուսի դեմ իր սեփական ժողովրդին պաշտպանելու համար։ Ինչ ուր են գնացել այդ փողերը, ուր են Աննա Հակոբյանը, որը առանց դիմակի դուրս է եկել ցամոլի նման, քաղաքական միջոցառում է անցկացնում, բուկլետ է բաժանում կորոնավիրուսի պատ, առանց ձեռնոցների, իսկ միչեն դուք վարակակիր չեք, թե Սևանից արդեն փախել էիք Սևան, ապաստանել էիք արդեն առուծի սիրտը դուրս է եկել ժողովրդի մեջ, արդեն դուք հիվանդ չեք, հա՞։ Ուր է Աննա Հակոբյանի միլիարդավոր դրամները, որը հավաքվել են իրեն ֆոնդերում, տարբեր երկու ֆոնդերում, ինչու չեն հանում օգնում ժողովրդին, թե դա միայն իրենց շքեղ կյանքի համար է, 9000-ից ժամացույց, $9000 ժամացույց կայելու կամ $3000 խավիար ուտելու համար է։ Ես գտնում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում արտակարգ իրավիճակների իրավական ռեժիմը չի պահպանվում, և պետականորեն ոչ մի միջոցառում չի ձեռնարկվում։ Ես քայլում եմ փողոցով, ոստիկանները, մեր ոստիկանները, ովքեր գիշեր ցրեք ծառայություն են անում առանց դիմակների, ինչու՞ չեք ոստիկանների դիմակները եւ ձեռնոցներ մատակարարում։ Այսօր ես տեսել եմ ճանապարհային ոստիկանները մոտեցել են ակտ են գրում, առանց դիմակների շփվում են քաղաքացու հետ։
Հենց նոր 15 րոպե առաջ, եթե ես գալիս եմ այստեղ, ես տեսա ոստիկանները կանգնեցել են վարորդին, ակտ են գրում, քննարկում են, խախտում, թե դա իրենց մասնագիտական գործունեությունն է, սակայն եւ վարորդը, եւ ոստիկանները շփվում են իրենց առանց դիմակների, առանց ձեռնոցների։ Ուր մնաց արտակարգ իրավիճակի ռեժիմը, եւ մասսայական խանութներում մարդիկ իրար հետ շփվում են առանց դիմակների եւ առանց ձեռնոցների, եւ չկան համապատասխան միջոցներ։ Եվ ավելին ասեմ, ես մտել եմ այսօր խանութ, սարսափելի թանկացումներ են եղել, ապտեկաներում սարսափելի թանկացումներ, ես դեղեր եմ գնել, որոնք երկու անգամ ավելի թանկ են, քան նախկինում այդ դեղերը, որ ես գրել եմ։ Ինչու չեն հետևում այդ գնագոյացման քաղաքականությանը, ինչու չեն հետևում դրանց։ Վերջին հաշվով Նիկոլ Փաշինյանը ի ցույց աշխարհի դրեց մեր պահուստները։ Եվ այդ պահուստները մեզ երկար ժամանակ չեն կարող ծառայել։ Եվ մարդիկ բնականաբար հարց են տալիս, ուր է պետական աջակցությունը։ Մենք լսում ենք տարբեր քաղաքական գործիչների։ Մարդիկ այսօր ավելի շատ վախենում են ոչ թե կորոնավիրուսից, ավելի շատ վախենում են ես տնտեսական հարցերի ապագայից, տան վարձից, կոմունալ վարձերից, աշխատավարձերի չստացումից, ինչպես են կերակրելու իրենց, ինչպես են վարկերը փակելու։ Եվ այդ ոչ մի հարցի չի պատասխանել։ Տեսեք, մենք ունենք արտակարգ իրավիճակների ռեժիմի պարետ, որը չի ասում, ես երեկ խոսում եմ բիզնեսմենի հետ, ինքը չգիտի, ինչպես է հետաձգվելու իր վարկերի մարումը, իրենք չեն աշխատում, թույլ չի տրվում իրենց աշխատել, ինչպես է դնելու աշխատավարձը, ինչպես է վճարելու ինքը իր աշխատողներին, եթե ինքը եկամուտ չի ստացել։ Եվ այդ բոլորին ոչ մի պատասխան բան են անում, հայտարարում են, այսքան միլիարդ դրամ տրվեց բանկերին, ինչի համար տրվեց բանկերին, որ վնասների համար, եւ բանկերը չեն փոխհատուցում մարդկանց վնասները։ Այսինքն անհասկանալի մի իրավիճակ է, խառը մի իրավիճակ է, որտեղ ոչ ոք չի կարող։ Տեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը կորոնավիրուսը Չինաստանում եւ տարբեր երկրներում տարածվելուց հետո նա չի կարողանում որպես երկրի այսօրվա փաստացի ղեկավար առաջնորդ, նա չի կարողանում հաշվարկել այն վտանգները, որ իր պետությանը, իր ժողովրդին կարող է սպառնալ, եւ հայտարարում է կորոնավիրուսը ունշունն է, հետո արտակարգ դրություն է տնում, հեստա միայն բավական է, որպեսզի ժողովուրդ վերջապես հասկացեք, ձեզ առաջնորդում է ոչ խար, առյուսների առաջնորդ է ոչ խար, այսինքն մարդ ով չի կարողանում որպես առաջնորդ հաշվարկել իր պետության սպառնալից բոլոր վտանգները։ Մենք ունենք անփորձ առաջնորդ։